Դուք դիտում եք Հարցազրույցը Ցայգի եթերում, բարև ձեզ հարգելի հեռուստատողներ, այսօր տաղավարում զրուցելու ենք Շիրակի մարզում առկա գյուղատնտեսական մի շարք հիմնախնդիրներից։ Մեր հյուրն է Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Ռոման Համայակյանը։ Բարև ձեզ, պարոն Համայակյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավիրելու և գյուղատնտեսական հիմնախնդիրներին անդրադառնալու համար։ Նա խոսենք վերջերս հաճախ բարձրաձայնվող խնդիրներից մեկի, Շիրակի մարզում առկա ոռոգման ջրի խնդրի մասին, որը հաճախ է բարձրաձայնվում գյուղացիների կողմից։ Նախ նշեմ, որ մարզում առկա է բազմավեկտոր գյուղատնտեսության զարգացման բոլոր նախադրյալները, ու հիմնախնդրին անդրադառնալով ասեմ, որ 2021 թվականին պայմանավորված բարձր ջերմային ֆոնով և տեղումների բացակայությամբ մարզում առկա էր ոռոգման ջրի խնդիր։ Ամեն դեպքում, պարոն Համայակյան, խնդիրն ինչից առաջացավ։ Մենք չենք հաշվարկել, որ կարող էր լինել նման եղանակային պայմաններ, թե գյուղացիների կողմից առաջ տարվող են այսպես խոսքը, թե ջուրը ծախվեց, հա, ճիշտ է։ Ո՞րն էր ի վերջո պատճառը, ո՞րն էր, որ այս խնդրի առջև կանգնեցին։ Ուրեմն այս պարագայում մեղավորներ փնտրելու ժամանակը չէ, արդեն խնդիրը կա, խնդիրը առկա էր ու խնդրի լուծման տարբերակների համար պիտի աշխատեինք։ Ասեմ 21 թվականին, 20 թվականի դրությամբ, ապրելի դրությամբ կոնկրետ, Կարուտի ջրամբարի լցվածությունը մոտ 4 միլիոն խորանարդ մետրով պակաս է եղել, ու այն ժամանակահատվածում, որ պիտի սկսվեր ոռոգման սեզոնը, այդ դոտացիոն սկզբունքով տրամադրվող ջուրը չհասավ Կարուտի ջրամբար, որովհետև եթե նախորդ տարիներին ոռոգման սեզոնը սկսում ենք մենք հունիս ամսի կեսերից, այս տարի արդեն մայիսի առաջի տասնօրյակում անհրաժեշտ էր ցանկատարությունները ոռոգել, ու հիմնական պատճառը այդ հանդիսացավ, որ չկարողացան ջուրը տոտացիան հասցնել Կարնուտի ջրամբար, ջրի պակաս այդ պատճառներով առաջացավ։ Իսկ ընդհանուր առմամբ ասեմ, որ ջրային պետական կոմիտեի նախագահի գլխավորությամբ մարզեր այցելել, որոշակի աշխատանքներ տարվան, սկսեցին դոտացիան հասնել Կարնուտի ջրամբար, ու ճիշտ է, որոշ ժամանակ ուշացումով, սակայն այն տարածությունները, որտեղ դժվար հասնում ջուրը, այդ տարածություններում գոնե կարողացան մի երկու անգամ ոռոգման ջրով ապահովել։ Այ օրինակ փաստ է այն, որ հիմա նաև վնաս են կրել գյուղացիները, որովհետև այն ինչ սպասում էին, այդ բերքը չեն ստացել, այսինքն այն ինչ ցանել են, դրա փոխարինող բերքը չեն ստացել, այսինքն փոխհատուցում լինելու է պետության կողմից կամ որևիցե այլ փոխհատուցում սպասվելու է, թե չէ։ Ուրեմն տեսեք, պետության կողմից ներդրվել է գյուղատնտեսության ապահովագրման մեխանիզմը, գյուղմտերքների ու ավելի պրոդուկտների քանակ նշատացվել, նաև դրա մասին խոսենք, իսկ վնասի հետ կապված այո, եղել են վնասներ, որոնք արձանագրվել են համապատասխան հանձնաժողովների կողմից, ուղարկվել էկոնոմիկայի նախարարություն, իսկ դրանց մասին հետագա թե ինչ կառաջարկի էկոնոմիկայի նախարարություն, դեռևս հայտնի չէ, ամփոփելուց հետո հայտնենք դառնա։ Վերջա ինչ մասշտաբի վնասներ կրեց մարզը, արդյոք որ հատվածներն էին ավելի շատ խնդրահարույց, այսինքն ջուր չհասավ, չէ՞։ Օրինակ ասում էին Ազատանի մի թևին ջուր հասավ, մյուսին չհասավ, կամ չգիտեմ, մի գյուղին հասավ, մյուսը հասցրեց ջրել կամ եւ այլն։ Ընդհանուր առմամբ ինչ պատկեր կա եւ սրանից ելնելով արդեն կարող ենք հեզրակացնել, թե որ չգիտեմ հացահատիկի կամ որ բերքի մասով ունենք պակաս։ Ես հենց սկզբից նշեցի, որ Կարնուտի ջրամբարի մասին, որ խոսեցին, Կարնուտի հիմնական պատճառը Կարնուտի ջրամբարի ծնվող գյուղերն էին, ու գյուղերի այն հատվածները, որտեղ դժվար էր ջուրը հասնելու, դա այգաբացի այգաբաց, Բենյամին ու Ազատան որոշակի հատվածներն ոչ ամբողջությամբ, բայց այն հատվածներում, որտեղ ջուր հասել էր, պայմանավորված նաև բնակլիմայական ոչ բարենպաստ պայմաններով, բերքը այդ հատվածներում նույնպես ցածր է։ Այսինքն բերքի որակի անկում ևս կա։ Բերքի որակի անկում, քանակի անկում կա։ Որակական փոխ չկա։ Շատ լավ, ասում էին, եթե մի հեկտարից, ես եթե լավ եմ հիշում եւ լավ եմ պատկերացնում, ժամանակին մինչեւ 25 տոննա բերք է ստացել կարտոֆիլի դեպքում գյուղացին, 20 տոննա, լավ, 18 տոննա, բայց հիմա 8-ից 10 տոննա չի ստանում փաստորեն, չի ստացել։ Ուրեմն 20 թվականի դրությամբ եղած ցուցանիշով 1 հեկտարի միջին բերքը կազմել է 22 ցենտներ, 220 ցենտներ։
Գարգնդը 220 ցենտներ, իսկ այս տարի տատանվում է 170-180 ցենտների սահմաններում։ Ճիշտ է, կա փոփոխություն, կա նաև քնային փոփոխություն, կա այս տարի բոլորիս հայտնի է, որ կարտոֆիլի արժեքը ավելի բարձր է, քան նախորդ տարիներին, եթե նախորդ տարիներին վաճառվում էր ըստ չափերից ելնելով 100-130 դրամի սահմաններում, այս տարի արդեն 140-170 դրամ։ Իսկ սպառում կա թե ոչ, ու արդյոք քնի բարձրացումը փակում է արված ծախսը։ Արված ծախսի փակելու մասով ասեմ, որ այս տարի ինքնարժեքը բարձր է ստացվել տնտեսությունների վրա, մեծ գումար է նստած, սակայն նախորդ տարիների համեմատության մեջ եթե նշենք, այո, այս տարվա գինը որոշակի տնտեսություններին օգուտ է, եկամուտ բերում։ Պարոն Համայակյան, ամեն դեպքում մյուս տարի մենք չգիտենք ինչ եղանակ կլինի, երաշտ կլինի, շատ շոկ կլինի, թե արդյոք ինչպես միշտ էր նախկինում, այս մասով ինչ պիտի արվի, որ նախորդ տարի նման խնդրի առջև չկանգնենք, որովհետև ինքներդ նշեցիք, արդեն ուշ է խոսել, թե ինչու եղավ կամ փնտրել մեղավորներ, բայց վստահ եմ ուշ չէ հաջորդ տարվա համար փնտրել, գտնել մեղավորներին ու լուծումներ տալ։ Ուրեմն տեսեք, պետության կողմից մեշակված բազմաթիվ ծրագրեր կան, որոնք հենց ներգրավված են այդ ոռոգման համակարգերի ներդրման, կատիլային ոռոգման համակարգերի ներգրավման շուրջ, ու այդ ծրագրերը պիտի նպաստեն նաև ոռոգման ջրի խնայողության, որովհետև այսօր ոռոգման համակարգը ամբողջությամբ քայքայված է, համայնքներս են ուսող, մեր համայնքային ցանցերը գրեթե բոլորը հողային հունով է իրականացվում ոռոգումը, ու չկա կատիլային ոռոգման համակարգեր, կամ եղածներն էլ շատ քիչ են փոքր տնտեսությունների, փոքր տարածքների վրա, ուստի նաև պետությունը այդ կողմից աջակցություն է տրամադրելու, կա գործող ծրագիր էկոնոմիկայի նախարարության մշակած, մինչև 150 միլիոն դրամ վարկավորման սահմաններում կարող են ներդնել անձրևացման կամ կատիլային ոռոգման համակարգեր, ինչպես նաև վերջերս կառավարության որոշմամբ հաստատվեց, որ մինչև 3 հեկտար հողատարածքների վրա իրականացված կատիլային ոռոգման կամ անձրևացման համակարգերի դեպքում տնտեսությունը, հողամասի սեփականատերը կստանա ջրի ոռոգման ջրի գնի փոխհատուցում։ Տեսեք, կաթիլային ոռոգման մասին շատ է խոսվում և անընդհատ և տարբեր մակարդակներում, անծանոթ բան է, ես վստահ եմ մեր գյուղատնտեսների համար, թեկուզ նաև փոքր և միջինների համար մասնավորապես, ինչ է կաթիլային ոռոգումը և ինչ է անհրաժեշտ և ինչ է հասնում գյուղացուն, այսպես ասած, կաթիլային ոռոգման անցնելու համար, ինչ պիտի անի ինքը։ Կաթիլային ոռոգման համակարգը իրենց ներդրումներ է պահանջում, գյուղացին պիտի ներդրում կատարի կատիլային ոռոգման համակարգ կասկածնի, բայց այս դեպքում մենք երբ խոսում ենք ոռոգման ջրի խնդրի մասին, նաև այստեղ պիտի սրան էլ պիտի անդրադառնանք, որ հողերում հիմնականում ջրի անհասանելի լինելու պատճառով հողերը ավելի ցածրաժեք մշակաբույսերով են ծառայաբերնված, ու այդ գյուղացին ստացած եկամուտը չի բավականացնելու կատիլային ոռոգման համակարգեր ներդնելու, այսինքն պիտի ոռոգման ջուրը հասանելի լինի գյուղացում կոնկրետ տեղամասում, որ մարդը նաև այդտեղ բարձրաժեք մշակաբույսերի մշակություն սկսի, հասնի ավելի ինտենսիվ գյուղատնտեսության, ինչու՞ չէ նաև պտղաբուծության ճյուղի զարգացման, որովհետև այսօր Շիրակի մարզում ցածրտիր գոտիներում, ավելի շատ Անիի տարածաշրջանի ցածրտիր գոտիներում բոլոր նախադրյալները կան պտղաբուծության, սակայն օղերի մեծ մասը ոռոգելի չեն, անջրդի են, ու որը հանգեցնում է նաև այդ խնդրին։ Իսկ արդյոք հաշվարկած է, այսինքն Շիրակի մարզում կաշխատի այս տարբերակը արդյոք թե ոչ, ու ինչ կունենանք, այսինքն խնայենք ջուր կաթիլային անցնելու ժամանակ։ Կաթիլային ոռոգման դեպքում ջուրը խնայվում է գրեթե 2-3 անգամ, բոլորին հայտնի է, որ ջուրը վերցնում, բույսը վերցնում է այնքան ջուր, որքան իրեն անհրաժեշտ է, ավելցուկային մասը դա ջրակորուստ է, որը նաև անդրադառնում է տնտեսության ֆինանսական առումով տնտեսության նվնաս տալիս։ Ես լսել եմ կարծիքներ, չգիտեմ դրանք ինչքանով են արդարացված, որ մեր մարզում դժվար է բերել կաթիլային ոռոգման մշակույթը։ Ինչով է դա պայմանավորված, արդյոք խանգարող հանգամանք կա, թե սա աշխատող տարբերակ է բոլոր մարզերում և բոլոր եղանակային պայմանների դեպքում։ Ոռոգման համակարգի ներդրումը մարզից կախված չէ, դրա ներդրվելու դեպքում եկամուտը ստանալու է տնտեսվարողը,
ու արդյունքը տեսնելու է տենց վարողը, այսինքն այդ մշակույթի բացակայության մասին դերևս խոսել է վաղը։ Իսկ եթե օրինակ գյուղացին վախենում է ռիսկի թիմի ու անցնի կաթիլային համակարգին, արդյոք չկա մտածված ծրագիր, որով պետությունը օրինակ է ծառայելու, այսինքն մեկ օրինակ, որը կապացուցի, որ Շիրակի մարզում ցակ աշխատի ու գյուղացին էլ վստակ անցնի այս տարբերակին։ Գյուղատնտեսության զարգացման խոչընդոտներից մեկը հենց այդ ռիսկայնության գործումն է բոլոր դեպքերում, եւ կարգտարարություն եւ ռոկման ջրի խնդիր բոլոր այդ ռիսկայնությունը զարգացմանը խոչընդոտող են, սակայն պիտի նշեմ, որ այժմ մարզում կա գործող հայկավանում կա գործող տնտեսություններ, որոնք պետքաբուծությամբ են զբաղվում ազնվավորման ու աճեցման, որտեղ կատիլային ոռոգման համակարգեր են անցկացված փոքր տարածքներում, նաև արկայութապաշտպան ցանցերով են պատված, ու մարդիկ շատ փոքր տարածքներից մեծ եկամուտներ են կարողանում ստանալ քներած։ Եվս մեկ հարց, այստեղ մեր մարզում 7-8 ամիս թեկուս ջերմոցային տնտեսությունները անընդհատ ծախսում են ջերմոցը տաքացնելու համար, եւ անընդհատ ծախսը շատ է եւ մեծ է։ Այս առումով կային ծրագրեր, որոնք մի ժամանակ այսպես ինչ-որ գումար էր տրամադրվում, հա, 0%-ով, եթե չեմ սխալվում։ Այս առումով շարունակական են այդ ծրագրերը, թե չէ, եւ որքանով է հնարավոր այդ մոդելը բերել դեպի կաթիլային ոռոգում, որովհետեւ նշեցիք, կա ծրագիր, ու ինչքանով է իրատեսական դայրագործել մեր մարզում։ Նշեմ, ջերմոցային տնտեսությունը մարզում գործում է 44 փոքր ջերմոցային տնտեսություններ, ընդհանուր մոտ 18 հեկտար տարածքով, որտեղ բոլոր տեղերում, գրեթե բոլորում կաթիլային ոռոգման համակարգերը ներդրված է, կա նաև հիդրոպոնի կեղանակով գործող ջերմոցներ։ Ճիշտ է, ինքնարժեքը համեմատած մյուս տեղերի, մյուս մարզերի հետ կապված կարող է մի քիչ բարձր լինել, բայց Շիրակի մարզն ունի իր առավելությունը, արևային օրերի քանակով ամենաշատը Շիրակի մարզում է, որը նաև նպաստավոր է։ Այսինքն էներգիա կուտակելու մասին է խոսքը, երբ նշում եք արևային օրերի հետ կապված։ Կան ջերմոցներ, որտեղ նաև արևային էներգիա է օգտագործվում, դա ավելի դրական է ազդում, եթե արևային էներգիայով չէ, կոնե արևային օրերը նպաստում են ջերմոցի տաքացմանը։ Շատ լավ, եւ համայնքի զարգացման հետ կապված ինչ այլ ծրագրեր կան, արդյոք նախատեսվում են Շիրակի մարզի համայնքների զարգացում, բայց արդեն ոռոգման համակարգելից այն կողմ այլ զարգացումներ կլինեն մարզերում։ Մարզերում զարգացումները շարունակական են, համայնքներում զարգացումները շարունակական են, վերջին 3-4 տարում բոլորիս հայտնի է, որ նաև գործում է կառավարություն, պետություն, համայնք համագործակցությունը, մասնավոր համայնք համագործակցություն, սուբվենցիոն ծրագրերով բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվել, ինչպես նաև ներգրավել են մասնավոր հատվածից, ՀԿ ոլորտից և միջազգային կազմակերպություններից, որոնք բազմաթիվ ծրագրեր են իրականացրել, օրինակ կարող ենք նշել ոռոգման, ներհամայնքային ոռոգման ցանցերի վերանորոգում, հասկացում, սառնարանային տնտեսությունների կառուցում, ենթակառուցվածքների զարգացում։ Մարզում գյուղատեխնիկա չկա, պարոն Համայակյան, ես շատ եմ լսել այդ մասին, գյուղերում նկարահանումների ընթացքում քիչ է, չկա այդ մասով, եւ թանկ է ձեռք բերելը։ Գյուղատեխնիկան կա, բայց այսօրվա եղած գյուղատեխնիկայի տարիքը 30-40 տարի սահմաններում է, այստեղ էլ կառավարությունը անմասն չէ, նաև մշակված կա ծրագիր, գործող ծրագիր է, ֆինանսական լիզինգի կամ վարձակալության, ֆինանսական վարձակալության ծրագիր, որով տնտեսվարողը կարող է ձեռք բերել նոր մեքենասարքավորումներ 0%-ով մարման ժամկետը բավականին երկար է, կան օգտվողներ, մարզում եղել են օգտվողներ, տեխնիկայի պարկի թարմացման խնդիրը կարծես թե ժամանակի ընթացքում լուծվում է, այդ առումով խնդիր չկա, մարդիկ սկսել են նոր տեխնիկաներ բերել, որովհետև հին տեխնիկան ինքը մրցունակ չէ նախ աշխատանքի առումով, և երկրորդ այդ իր վերակատարած ծախսը տնտեսվարողին ձեռնտու չէ։ Պարոն Համայակյան, նաև աշնանացանի հետ կապված ծրագիր կար, չէ՞, հավաքագրում էին աշնանացանի պահանջարկը, և նաև կառավարության աջակցությունը կար այստեղ, ծրագիրը հիմա ինչ փուլում է, ինչ ժամկետներ են դրված ու պահանջարկն ինչպիսին է։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ պետության կողմից մշակված ծրագրերի ամբողջական փաթեթը 15 ծրագիր է ընդհանուր իրագործվում, կա աշնանացան ծորենի խտանման պետական աջակցության ծրագիրը, համաձայն որի
բոլոր տնտեսվարողները 1-ից 100 հեկտար հողատարածներում կարող են ձեռք բերել սերմացու, առաջի էլիտայի եւ առաջի վերարտադրության հավաստագրված սերմացու, բայց ցանկը պիտի կատարեին մինչև նոյեմբերի 1-ը կամ նոյեմբերի առաջի 10-նիրակում, ու դրա դիմաց սերմարտադրողը պիտի ստանար սուբսիդավորը։ Հիմա այսինքն արդեն բերվել է աշնանացանը, թե դեռ նոր է դիմումների ժամկետը։ Աշնանացանը բերվել է, աշնանացանը արդեն գրեթե ցանկսը ավարտում ենք։ Ինչ ցուցանիշ կա նախորդ տարվա համեմատ, արդյոք ամառը հիաստապեցնող չէր գյուղատնտեսի համար։ Չէ, ծրագրերը հենց նպաստում են գյուղատնտեսության զարգացմանը, ու այսօր կարող եմ ասել, որ աշնանացան ծորենի ցանկերը նախորդ տարվա համեմատ, եթե նույնը չմնան, կոնե ավելանան։ Պան Համայակյան, իհարկե շատ ենք լսում, որ չգիտեմ, ռուսական սերմը կամ այլ երկրների արտադրության սերմը լավն է, որակով է, բայց մենք այստեղ սերմ արտադրության ինչ ցուցանիշ ենք գրանցում, մշակման, վերարտադրման հետ կապված ինչ ցուցանիշ կա։ Մարզում ֆերմերային տնտեսությունների կողմից ներկվում եւ ցանվում է սուպեր էլիտա, էլիտա տեսակի սերմացումներ, որոնք նաեւ խտան են հանդիսանում սերմ արտադրության զարգացմանը։ Բացի դրանից մարզում գործող սելեկցիոն կայանը, գիտահետազոտական կայանը, ինքը մարզի սերմ արտադրության հենց հիմքերում է, ու սելեկցիոն կայանը նաև այս վերջի տարիներին տարբեր համագործակցությունների արդյունքում մարզի բնակիչներին, նաև ոչ միայն մարզի, հանրապետությանը մատակարարում է լավագույն որակի սերմերը։ Այօրինակ խոսում են, որ համայնքներում կա անասնակերի հախոտի պակաս, ինչպես է լրացվելու անասնակերի պակաս, ու արդյոք սա շատ մեծ խնդիր է։ Այդ պակասը կնի փոփոխության ինչ ցուցանիշ է բերել իր հետ։ 21 թվականին անբարենպաստ ժերմային այդ պայմանների ելնելով նաև անասնակերի պակաս կա, անասնակեր խոտի պակաս կա, մարզի պահանջարկը մոտ 130,000 տոննա է, բայց մարզում ընդհանուր առմամբ հավաքագրվել է մոտ 55,000 տոննա խոտ։ Խոտի պահանջարկի բավարարումը պիտի իրականացվի արևան մարզերից կամ համակցված գեր գնելու միջոցով։ Պիտի ասեմ, որ մարզը հանդիսանալով հացատիկային մշակաբույսերի կենտրոն, հենց մարզում գործող գերարտադրության կայաններ դեռևս չունի, որը պիտի նաև հետագայում զարգանա։ Այսինքն ձեռնարկվում է այլ մարզերի, Չիրակի մարզ անասնակերի տնտեսությունները սեփական միջոցներով այլ ներկվում են, տարբեր մարզերից գնում են, ու գինը բնականը առաջարկ պահանջարկի հետ կապված այս տարի համեմատած մյուս տարիներին թանկ է, այս տարի մոտ 2000 դրամ է, անցած տարվա 1200-1300 դրամի փոխարեն։ Վերոնիշալ խնդիրները նաև բերել են մսի քնի թանկացման, որը ևս քննարկվում է, սա արդյոք կապ ունի այն խնդիրների հետ, որը իսկապես քննարկեցինք այսօր։ Նշեմ, անասնակերի պակասով պայմանավորված շատ տնտեսություններ խոշոր եղջերավոր անասունների մասով պիտի անասունները վաճառեն, ու այս դեպքում ստացվում է, որ մսի քինը նվազելու է։ Իսկ ինչ փուլում են սպանդանոցներում տարվող աշխատանքները, պարոն Համայակյան։ Մարզում այս պայմանագրությամբ 4 տնտեսվարողներ ունեն սպանդանոց կառուցելու իրավունք, շահագործելու իրավունք, 4 տնտեսվարողների մոտ արդեն աշխատանքները գրեթե մոտենում են ավարտին ու պատրաստ են գործնություն ծավալելու։ Տարածաշրջանների առումով նշեմ, որ սպանդանոցները Աշոցկի, Ամասիայի տարածաշրջաններում կան, որտեղ հիմնականում բնակլիմայական պայմաններից ելնելով անասնապահությունը զարգացած է, եւ 2 սպանդանոց Անիի տարածաշրջանի Մարալիկում եւ Հայկազորում, այս մոտ 10 օրակում երևի արդեն աշխատանքները կսկսեն սպանդանոցները։ Այսինքն շահագործման կհանձնվեն։ Այո։ Ու այսինքն հաշվարկված է ամբողջ Չիրակի մարզը 4 սպանդանոց լիովին կարողանա սպասարկել։ Դե այս պահին այդ սպանդանոցներին է տրված թույլտվություն, ցանկացողներ եթե լինեն, միանշանակ սպանդանոցների շատ լինելը օգուտ է տալու գյուղատնտեսությանը, որովհետև գինը մրցունակ լինելու շուկայում մրցակցություն են ապահովելու։ Եվ քանի որ նոր եք ձեր պաշտոնում, պարոն Համայակյան,
ինչ նոր մշակույթ եք բերելու, հա, գյուղատնտեսության ոլորտ, ինչ եք անելու, որ գյուղացին չօգնի իր գործից, ի նկատի ունեմ չհիասթափվի, որովհետև մի այդպիսի փուլ եւ ալիք եկել էր, գիտեք, այս տարի, ինչ եք անելու, որն է, ինչին է միտված լինելու ձեր գործունեությունը։ Ուրեմն մշակույթի ձևավորման առումով պիտի ասեմ, որ պիտի խրախուսվի գյուղացիներին, պիտի խրախուսվի գյուղատնտեսական աշխատանքի իրականացումը, գյուղացին պիտի կենահատված զգա, գյուղացու աշխատանքում պիտի ներդրվի բոլոր նորագույն տեխնոլոգիաները, որը կերտասնի իրենց աշխատանքը ու թույլ կտա ստանալ ավելի բարձր եկամուտ, քան հնարավոր էր ավանդական եղանակով ստանալ, պիտի անցնենք գիտելիկա հեն ու տվյալա հեն գյուղատնտեսության։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատոներ, Ցայգ եթերում դուք դիտում էիք հարցազրույցը, ես հիշեցնեմ, որ մենք տաղավարում հյուրընկալել էինք Շիրակի մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Ռոման Համայակյանին, լավ եղեք, կհանդիպենք։